դուք այս կես գիշերին եկաք հասակ այստեղ եւ հաստորեն ինչ որ խնդիր հաջողվեց լուծվել, կմանրամասնեք ինչ բանակցություններ ունեցաք, հա, ոստիկանների հետ եւ ինչ հաջողվեց անել այս քաղաքացիների համար։ Մենք միշտ ենք ասում, որ երևի մի ժամ, երկու ժամ առաջ եկել ենք այստեղ, ոստիկան սկզբից ոստիկանությունը դեմել որ նրաններ տեղադրեն, ես եւ իմ գործընկերուհին Քրիստինե Վարդանյանը բանակցելով ոստիկանների հետ փոխադարձ համաձայնության հասանք, որ եւ կանստեմ անկահասակ երեխաներ, ծերեր, մարդիկ, որոնք որ հաշմանդամություն ունեն եւ հիվանդ են, այս պայմաններում հնարավոր չէ դրսում իրանք կարողանան երկրորդ գիշերը լուսացնել, որովհետեւ այստեղ արդեն առողջական խնդիրներ կա եւ երեխաների մոտ եւ ծերերի մոտ պետք է ապահովել մարդկանց ժամանակավոր կացարանը եւ բանակցությունների արդյունքում հաջողվեց որ վրաններ տեղադրեն, երկու վրան տեղադրեն, որտեղ կարան պատսպարվեն եւ գիշերը անցկացնեն եւ լույսը բացվի, հասկանանք ինչ լուծումներ կարանք գտնենք, որ մարդկանց գոհացնի, մարդկանց խնդիրները կարողանան լուծել։ Իսկ ինչպես եք տեսնում, հա, լուծումները հաշվի առնելով, որ այսօր իրենք հայտարել են, որ անժամկետ նստացույց են անելու այստեղ։ Տեսեք, իսկ կա խնդիր եւ զրուցելով մեր քաղաքացիների հետ բացի դառնում, որ ամեն մեկի խնդիրը յուրահատուկ է, ինչ որ յուրահատկություն ունի։ Մենք այստեղ ենք, որպեսզի մեր քաղաքացիների բողոք արտահայտելու իրավունքը պաշտպանված լինի։ Մարդիկ որոշել են, որ իրենց բողոքը արտահայտելու են անժամկետ նստածին, որտեղ բավարարված չեն այն պայմաններով, որ իրենց առաջարկվել է կամ փաստացի համոթեմանը մնացել։ Իրենք իրավունք ունեն այդ բողոքը արտահայտելու։ Ու ոստիկանությունը ոչ թե պիտի խոչընդոտի դրան, ամեն ինչ անի, որպեսզի այդ բողոքը չարտադրվի, անհնարին պայմաններ ստեղծի, որպեսզի մարդկանց առողջությունը վնաս հասցրվի եւ դրա հետեւանքով չկարողանան բողոքը արտահայտել, այլ պիտի ապահովի մարդու իր բողոքը արտահայտելու սահմանադրական իրավունքը։ Եթե Նիկոլ Փաշինյանն ուղղադրվում է Ֆրանսիայի հրապարակում վրան դնել, մա բողոք արտահայտելու համար, նա Հայաստանի Հանրապետության մյուս քաղաքացիները եւս ես բողոքը արտահայտելու համար, ձայնը բարձրացնելու համար պիտի կարողանան վրան դնել, այնտեղ մնալ ու իրենց բանը արտահայտել, թե ինչպես կլուծվի հարցը։ Քաղաքացիները իրենք պիտի որոշեն, պետությունը պիտի իրենց առաջարկի տարբերակները, քաղաքացիները իրենք պիտի հասկանան օգնության հնարավորությունը եւ այդ պայմանները, թե ինչի միջոցով են ընտրում, կատարեն իրենց ընտրությունը, ակնհայտ է, որ որևէ մեկը չի նախընտրում գիշերը վրանում քնել, փոխարենը ունենալով այլ ընտրանք։ Հետո պիտի այդ այլ ընտրանքը պիտի առաջարկի պետությունը, ոնց հարցը պիտի պետություն, որտեղ մենք սոցիալական պետություն ենք, ու քաղաքացու տարական իրավունքների մասին հոգտանելու պետության առաջնային պարտականությունն է։ Մենք այստեղ ենք, որպեսզի քաղաքացու ձայնը լսելի լինի, որպեսզի ապահովեն մարդու բողոքը արտահայտելու իրավունքը։ Միթե Պեկին այսքան կարևոր էր, հա, այս շենքը, որ իրենք վերցեցին եւ այս բնակիչները մնացին դրսում, իսկ ոստիկանները այս մարդկանց կեցավայրերում են, հա, այսպես ասած, հիմա։ Կներեք, խոսքը վերջացնեմ։ Քաղաքացիները գուցե կասեն, Պեկի կարևորության անկարևորության հարցը կա խնդիր, տասնյակ քաղաքացիներ հայտնվել են փողոցում, պետության գործունեության հետևանքով են հայտնվել ըստ էության, այս խնդիրը պիտի լուծվի։ Մարդիկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները Հայաստանի Հանրապետության անձնագիրում են, խնդիրը Հայաստանի Հանրապետությունն է։ Եթե պետությունը, ոնց որ Արցախի դեպքում, լվանում է իր ձեռքերը ամեն տեսակ հարցից ու իշխանությունը օգտագործում է միայն բարիքների համար ամեն պատասխանատվություն, դրա մասին էլ ուղղակի պիտի հայտարարի, որ ամեն քաղաքացի իմանա, որ ինքը լրիվ մենակ է իր խնդիրների, այստեղ է բանի հարցը, թե ինչպես կլուծվի հարցը, Պեկին կարևոր է, կարևոր չէ, մենք քանի որ ես 5 տարիների ընթացքում քան անտրամաբանական բան եմ տեսել, եւ մենք մեր ուրիշ ստեղծությունը որը պնդում չեն կարողանալ, ինչու են արել, կա պետք էր իրանց, թե պետք էր ճգնաժամ ստեղծել, որ այլ ճգնաժամերից ուշադրություն չեն, մենք դա չենք իմանա, ու իրենց գործողությունները մեկնաբանելը երևի այս աշխարհի ամենաանշանակալի գործերից մեկն է։ Խնդիրը այլ է, տասնյակ քաղաքացիներ զրկվել են ոչ թե արժանապատվով, լոթևան մնալու իրավունքից, այդ հարցը պիտի լուծվի, եւ դրա լուծման դաշտը պետության դաշտում է։ Ոչ, ստացվում է, այս ՊՆ-ի նախկին շենքն էլ էր, հա, դժգույն ու դժբախտ, որ անտերության էր մատնվել, արդեն փաստորեն ու ամիսներ, նույնիսկ ասում են տարիներ շարունակ, 2018-ից սկսած։ Համատությունները միայն վատ, ավելի վատար պատկերներ են առաջացնում մի կողմից Ադրբեջանը Հայաստանի քաղաքացիներին
փորձում տնից զրկել մի խոր կողմից Երևանի փողոցներում ինքնին բանը տեսնում զուգահեռները միայն բան են առաջացնում ցույց են տալիս պատկերի սև լինելու աստիճանը բայց ելի եմ գտնում այս պետքում քանի որ շուտ մի քանի աստիճան քաղաքացիների անդամ մնալու մասն է խոսում պետության առաջնային պարտավորությունը հարցը ո՞նց կլուծեն իրենց պրոբլեմն է գիտակ բանակցային մարդկանց հետ ցույց կտան այլ ընտրանքի ավելի շահավետ դինելը ցույց կտան որ մարդիկ ունեն տեղ գնալու բայց չեն նախընտրում դա պետության պարտականություն է իրենք դրա համար են ամեն ինչ ստանում աշխատավարձը իրենք իրենց դրա համար են պարգևել դա պիտի լուծի եւ պարոն Դանելյան ինչ որ որոշում ունեք հաջորդիվ ինչ քայլեր եք անելու հա վաղը մյուս օրը այս քաղաքացիների խնդրի էսեք ճանապարհը տեսեք մեր խնդիրը ինչու անալ գործընկերուհի Սինե Վարդանյանն էլ նշեց մեր համար այս մարտիկ արժեք են եւ մենք մեր ստերնելու նպատակը այն է որ մենք կարենանք այս մարդկանց խնդիրների դրամաբանական լուծումներ տանք այս խնդիրները շատ շատ շատերի խնդիրները ամեն մեկին անհատական ուսումնասիրելու եւ ամեն մեկին ինդիվիդուալ լուծումներ գտնելու ես դրա մեջ եմ տեսնում քանտրի լուծում որովհետեւ ընտանիք կա ինչ որ տեղ է առաջարկվել այդ ընտանիքը բազմանդամ է եւ այդ պայմանները այդ տեղը չի բավարարում ասենք 10 քառակուսու մեջ չի կարա 10 հոգանոց ընտանիքը առանց անհանգույցի առանց որևիցե մի բանի ապրի կամ դի նաեւ պետությունը հստակ ժամկետներ ասի ինչքան ժամկետը կարան այդ մարտիկը դեմը պետք է մանրամասը մանրակրկի բոլորի հարցը ուսումնասիրվի լուծումներ գտնվի որովհետև ստե մարտիկ կան որոնք որ պատրաստ են ինչ որ միտեղ տեղափոխվեն մարտիկ կան որ նաև պատրաստ են որ հանրակացարաններում օթևանեն տարբեր են մի միաձև չի խնդիրը տարբեր է խնդիրները եւ հենց պետության գործառույթը կա սոցիալ նախարարություն կա տարբեր վարչություններ որոնք եւ պարգեւավճարներ են ստանում եւ բարձր աշխատավարձներ են ստանում եւ իրանց տակ կաբինետներից պիտի դուրս գան այս մարդկանց մոտ կան կանգնեն այս մարդկանց կողը մի հատ իրանց երեխաների հետ հասկանան ինչ անշանակում այս մանկահասակ երեխան որ նայում եք արդեն երկրորդ օրն է, խնդրում եմ նայեք, երկրորդ գիշերն է, արդեն այս սառնամանիքին, այս ցրտին, ասենք, այստեղ գիշերում է, վաղը, որ ասենք, խնդիրներ ունեցավ, այս երեխաները խնդիրներ ունեցան, ով դրա պատասխանը տա, մեր ապագա զինվորներն են, մեր հայրենիքի պաշտպաններն են, մեր խնդիրը նորից եմ ասում, այն է, որ կարենանք այդ լուծումները, մարդկանց հետ նստենք, խոսանք, մարդկանց բացատրենք եւ այդ միջոցով գտնենք լուծումները որը եւ ընդունելի կլինի այս մարդկանց համար եւ մենք էլ նաեւ կարողանանք ասենք այս մարդկանց հարցերին ճիշտ պատասխան։ Որևէ երաշխիք ստացաք ոստիկանությունից որ չեն նեղացնի վրանների տակ գտնվող մարդկանց։ Ինձ այդտեղ գտնվող ոստիկանները բարձրաստիճան ստե նաեւ կա ոտակի վարչության պետը եւ ելի ոստիկաներ կային։ Ինձ մեզ հավաստիացրեցին որ իրենց կողմից որևիցե մի բռնության նաև մեզ երաշխիքներ տվեցին որ բռնություն չեն գործադրի այս մարդկանց հանդեպ եւ իրանց պարտչաճը կպահեն եւ նաեւ ինչպես նաեւ նշեցինք այստեղ նաեւ վրաները կտեղադրվեն փորձեն նաեւ գույքեր կա որ գտնվում է ներսում իրենց որոշակի նաեւ խոստացան որ այդ հնարավոր կլինի նաև այդ մարտիկ որ կարողանան այդ գույքը վերցնել նաև այդ խնդիրը կա մարտիկ իրենց նաև փաստաթղթերը իրենց տան պարագաները ներսնեն ու չեն կարողանում այդ մարտիկ այդ իրանց իրերից օգտվեն նույնիսկ ողոքում են որ ոստիկաններն են օգտվում իրենց տան ապրանքներից նայեք ոչ մեկ չի գալիս այս մարտկանց հետամուտը բազմաթիվ հարցեր կա չէ սկսած կենցաղային իրանց հարցից իրանց իրերի հարցից, իրանց, չգիտեմ, տարաբնույթ շատ հարցեր կա, չէ՞, տա խանալու եւ այլ եւ այլ։ Պետք է գան այդ հարցերին լուծում տան։ Մի ոստիկանությունը ասաց, մենք խոստացավ, որ նաեւ մարդիկ կարողանան այդ իրերից իրանց օգտվել։ Հիմա մարդիկ առանց իրերի, առանց իրենց հագուստի, շորերի, դեղորայքի, առանց փաստաթղթերի փողոց են նետել այս մարդկանց, ու թքած ունեն, կոպիտ ասած, ինչ կլինի։ Մարդը կարա գիշերի, չի կարա երկրորդ գիշերը կարա։ Խնդիրը հենց դրա նման։ Վերաբերմունքը պետության էս մարդկանց նկատմամբ, մեր հայրենակիցների։ Եթե մենք կարողանում ենք ուրիշ երկրներին օգնություն ցույց տանք,
կարողանում ենք շուտ արձագանքենք ժամերի ընթացքում։ Երկրորդ արդեն օրն արդեն այս մարդկանց մարդիկ փողոցում են դրսում են միգուցե տեղների չարժում են այդ հարցերը լուծում են։